Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Սփյուռքյան կազմակերպությունների համահայկական համաժողովից 20 օր է անցել, գուցե մի փոքր ավելի։ Իհարկե մենք այն ժամանակ անդրադարձանք, բայց թռուցիկ, որովհետև Սփյուռքի նախարարը անմիջապես համաժողովից հետո Հանրապետության նախագահի հետ մեկնեց Միացյալ Նահանգներ։ Բայց դա մի համաժողով էր, ես կասեի աննախադեպ համաժողով էր, որովհետև մասնակցում էին ուրեմն մոտ 550 մասնակիցներ, Սփյուռքյան կազմակերպությունների ղեկավարներ, ներկայացուցիչներ, 46 երկրներ էին ներկայացնում եւ 151 կազմակերպություններ։ Սա հազվադեպ երևույթ է մեր իրականության մեջ եւ ես շատ ուրախ եմ ու շնորհակալ, որ Սփյուռքի նախարարը համաձայնվեց զրուցել մեզ հետ։ Բարև ձեզ, Տիկին Հակոբյան։ Բարև ձեզ։ Ես իսկապես ինձ թվում է, չեմ սխալվում, որ ասում եմ, դա աննախադեպ հավաք էր, եւ ես կուզեի, որ այդ հավաքի մասին խոսենք, որովհետեւ ես նայեցի, այնքան հարցեր կան այդ հավաքի հետ կապված եւ առաջ քաշված, ու հետարքիր է այ ձեր խոսքը, որ դուք ասում էիք, ես կարդացի, որ մենք պիտի ուրեմն Սփյուռքի առաջ քաշած գաղափարներով որոշենք մեր ծրագրերը։ Եվ հետարքիր է, այդ գաղափարները, որ կան, ես այսօր էլ մի մեկ անգամ եւս նայեցի կայքեջում, ինչ առաջարկներ կան Սփյուռքի առաջարկածն է, թե ոչ։ Այո, այո։ Ես իրոք շատ շնորհակալ եմ Սփյուռքյան կառույցներից եւ կազմակերպություններից, որ արձագանքեցին մեր հրավերին։ Կարող էին եւ չգալ։ Նրանք պարտավորված չէին մեր հրավերը ընդունել եւ ժամանել Երևան, որովհետեւ ի վերջո ունեն աշխատանք, ունեն այլ գործեր եւ իրենց նվիրել միայն հայկական խնդիրներին ոչ միշտ է հնարավոր լինում։ Եվ մի պահ եկավ, դա սեպտեմբերի սկիզբն էր, որ ես ստիպված եղա ասել, որ այլևս չենք կարող ընդունել։ Մենք փակեցինք նաև եկողների ճամփան, որովհետև այդքան դահլիճ, այդքան հնարավորություններ այլևս չկային։ Մենք սկզբում 250 հոգու համար էինք նախատեսել, դա կրկնապատկվեց։ Եվ հետագայում ես կարծում եմ, մենք պետք է մտածենք շատ ավելի մեծ հավաք անելու մասին, բոլորովին այլ ձևաչափով։ Սակայն այս հրավերը մենք կազմակերպեցինք մի քանի նկատառումներից ելնելով։ Առաջինը, որ 3 անգամ եղել էր Սփյուռք հայրենիք համաժողովներ, եւ մարդկանց մեջ կարծես կար մտայնություն, թե ինչու չենք շարունակում։ Սա առաջինը, երկրորդը, որ մենք ուսումնասիրել ենք այս 3 համաժողովների առաջարկները եւ հասկացել ենք, որ այնտեղ բոլորովին այնքանով, որքանով, եթե մարդ Սփյուռքից է, կարող է գալ եւ մասնակցել այդ համաժողովին, չկար ուղղվածություն եւ այս առումով համաժողովից հետո ամեն ինչ փակվում էր։ Սա երկրորդ։ Երրորդը, որ մենք մտածեցինք, 3 տարի նախարարությունը գործում է, լավ, վատ, ամենայնդեպս մենք ծրագրեր ենք իրականացնում եւ ծրագրերը բնականաբար մենք չենք կարող միայնակ իրականացնել, եթե ծրագրերը հաջողել են, եթե աշխատանքը կատարվել է, դա միայն Սփյուռքի օգնության շնորհիվ է, որովհետև մենք երկկողմանի հարաբերությունների մեջ ենք, միայն մենք չենք կարող որոշել եւ իրականացնել առանց Սփյուռքյան կողմի։ Եվ մենք մտածեցինք ժամանակն է, որպեսզի հասկանանք, թե Սփյուռքը ինչ ասելիք ունի այս աշխատանքների մասին, որովհետև նա, քանի որ կրողն է ծրագրերի, հետեւաբար նա պետք է իր խոսքը անպայման ասի։ Եվ սա եւս յուրահատկություն էր եւ տարբերություն։ Եվ վերջապես մենք մտածեցինք, ով է Սփյուռքի գործերը այսօր կազմակերպում, ով է Սփյուռքը շարժում, ում է Սփյուռքը քիչ թե շատ կարելի ասել լսում։ Իհարկե դրանք կառույցներն են, կազմակերպություններն են, համահայկական միավորներն են։ Համար մենք որոշեցինք հենց Սփյուռքի գործը կազմակերպողների, կառույցների ղեկավարների համաժողով գումարել։ Դա իհարկե շատ նաև վտանգավոր քայլ էր, որովհետև նրանցից յուրաքանչյուրը կայացած, հզոր, կազմակերպված, 100-120 տարեկան կառույցներ իրենց ավանդույթներով, սովորույթներով, պահանջներով, առաջարկներով, եւ մենք պետք է մտածեինք, որ արդյոք գալով կլոր սեղանի շուրջ 151 կառույցներ եւ կազմակերպություններ կկարողանան ընդհանուր հայտարար գտնել։ Ես կներեք, որ ընդհատում եմ ուղղակի հեռուստադիտողի համար, որ փաստորեն ներկայացված էր ողջ ներկապնակը, բոլոր քաղաքական հիմնական կուսակցությունները իրենց, ասենք, օժանդակ կառույցներով եւ այլն։ Մենք այսպես նաեւ վարվեցինք, դիմեցինք բոլոր
բոլոր համահայկական կառույցների ղեկավարներին եւ դեսպանատներին խնդրելով, որ իրենք ընտրեն եւ ներկայացնեն այն անձանց, ում որ պետք է հրավիրեն։ Հակառակ դեպքում ես 30,000 կազմակերպության հրավիրել չէի կարող, որտեւ Սփյուռքում այսօր գործում է 30,000-ից ավելի հայկական կազմակերպություններ։ Այդ իսկ պատճառով ընտրեցինք խոշորներին եւ առավել հնաբնակներին։ Այդ Տիկին Հակոբյան, ես նայում էի այնտեղ այնքան հարցեր կար այսպես, որ իհարկե որոշ մասը առանձնացրեցի, ասենք կար այսպիսի այդ ծրագրերում, առաջարկներում, որ նույնացվեն ավանդական եւ նորաստեղծ Սփյուռքի կրթական ծրագրերը։ Սա իսկապես ես նայում եմ, ասենք նոր գնացածների, հա, եւ հների։ Ինչ է, լեզվի խնդիր կա, չէ, բայց այստեղ ասենք արևմտահայերեն, չէ, երևի այս խնդիրներն են։ Ես հիշում եմ, որ 4 հիմնական խմբերի էր բաժանված համաժողովը, չէ, լեզվի, ցեղասպանության, չէ, հարավանական երիտասարդության եւ մեխանիզմների։ Եվ մեխանիզմների։ Ասեմ, որ դուք ճիշտ եք նշում այդ ամենը, մենք այդ ընթացքում հասկացանք, որ պետք է համահայկական կառույցները իհարկե խոսեն, հիմնական արցադրումները անեն, բայց ճիշտ չէ 550 հոգով ժողովը շարունակել։ Դա համար մենք բաժանեցինք 4 խմբերի, որոնք են այսօր ամենահրատապ եւ կարեւոր հարցադրումները։ Առաջինը այն կառուցակարգերը, մեխանիզմները, որով մենք պետք է աշխատենք Սփյուռքյան կառույցների եւ գազམ་ակերպությունների հետ։ Մի տեղում լավ փորձ կա, ասենք վերցնենք ֆրանսիական փորձը։ Ֆրանսիան ինչ է արել, ստեղծել է համակարգող մարմին, բոլոր կառույցները համախմբվել են եւ ցանկացած համահայկական հարց միասին են լուծում։ Սա շատ գեղեցիկ հետաքրքիր օրինակ է։ Անճարի օրինակը, որտեղ բոլորը հայեր են եւ իրենք իրենց ինքնակազմակերպման ձևը ունեն։ Մեկ այլ երկրում փորձում են դեսպանատար շուրջ համախմբվել, մի ուրիշ երկրում մեկ կառույց ինքը դառնում է, այսպես ասած, ավելի դոմինանտ եւ իր խնդիրները առաջ տանում, մյուսները հետևում են եւ այլն։ Ուրեմն մեխանիզմների խնդիրը շատ էական է։ Երկրորդ գլխավոր խնդիրը դա լեզուն է եւ կրթությունը։ Որտեղ եթե մենք ուզում ենք ասել Սփյուռք եւ կազմակերպված համայնք, դա նշանակում է դպրոց։ Առանց դպրոցի համայնքը կարող է ասել շատ խեղճ է եւ թույլ, որտեղ դպրոցը եւ մշակույթը եւ կրթությունը եւ հավաքատեղի է եւ հայկականությունը եւ ամեն ինչ է։ Եվ հետեւաբար մենք առանձնացրեցինք այս խնդիրը։ Հաջորդ թեման, որը մեզ շատ հուզում է, դա երիտասարդությունն է։ Մենք կարծում ենք, որ որպես պետություն եւ որպես Սփյուռքի նախարարություն մեր քաղաքականության գլխավոր թիրախը դա հայ երիտասարդները պետք է լինեն։ Դա է պատճառը, որ Ռուսաստանի հայերի հետ միասին մենք այս տարին հարարճակել ենք երիտասարդության տարի եւ մեր բոլոր ծրագրերը հիմնականում ուղղել ենք երիտասարդության։ Եվ վերջապես 4-րդ բաժինը, որով մենք նպատակահարմար գտանք քննարկումները կազմակերպել, դա ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ քննարկումներն էին, որովհետև ձեզ հայտնի է Հանրապետության նախագահի հայտնի հրամանագիրը ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ պետական հանձնաժողով ստեղծելու մասին, իսկ եթե կա պետական հանձնաժողով, նաև այդ հրամանագրով հանձնարարված է ստեղծել նաև տարածաշրջանային հանձնաժողովներ, հետևաբար նաև մեզ հետաքրքրվում էր, թե ինչ է արված տարածքներում նախագահի հրամանագիրը իրականացնելու եւ ինչ քայլեր է ձեռնարկվում։ Մանավանդ որ, այո, մենք ունենք 2 Սփյուռք, որի մասին դուք ակնարկեցիք, դա մեր դասական հնաբնակներն են եւ նոր ձևավորված Սփյուռքն է, եւ հին կամ դասական Սփյուռքը շատ ավելի կազմակերպված է հատկապես ցեղասպանության խնդիրների առաջադրման, քննարկման եւ պահանջատիրության խնդիրներում, իսկ նոր Սփյուռքը պետք է որ սովորի նաեւ այս հարցերում հին Սփյուռքից, դասական Սփյուռքից, եւ այդ քննարկումները մենք կազմակերպեցինք նաեւ ինչու՞ չէ փորձի փոխանակման համար, ոչ միայն գաղափարներ, ծրագրեր առաջադրեն մեր հայրենակիցները, այլ նաեւ միմյանցից սովորեն։